Բարի երեկո։ Գարնան երկրորդ ամիսը ևս անակնկալներ է մատուցում։ Սառը ցիկլոնը նորից իր տեղը կզիջի տաք եղանակին։ Ապրիլի 16-ին հյուսիսային շրջաններում կարճատև անձրև և ամպրոպ է սպասվում։ Քամին հարավարևմտյանը նորմայի սահմաններում։ Օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ 8-ից 10 նիշով։ Տեղեկանանք, ինչ ջերմաստիճան է սպասվում ապրիլի 16-ին մարզերում և այսպես Շիրակում գիշերը սպասվում է 0-5, ցերեկը 11-ից 16 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը տաք է դարձյալ 0-5, ցերեկը 11-ից 16, Կոտայքի նախալեռներում գիշերը 4-ից 6, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերային ժամերին 0-5, ցերեկը 11-ից 16, Լոռիում գիշերը 2-ից 6, ցերեկը 16-ից 21 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերային ժամերին 3-ից 8, ցերեկը 19-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը տաք է 0-5, ցերեկը 11-ից 16 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 6-ից 8, ցերեկային ժամերին 21-ից 23 աստիճան։ Արարատում գիշերը սպասվում է 6-ից 8, ցերեկային ժամերին 22-ից 24։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է 6-ից 8, ցերեկային ժամերին 22-ից 24 աստիճան։ Վայոց ծորի լեռներում գիշերը 0-5, ցերեկը 11-ից 16։ Վայոց ծորի նախալեռ ներում գիշերային ժամերին 6-ից 8, ցերեկը 22-ից 24 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 5-ից 8, ցերեկը 21-ից 26 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը տաք է 0-ից 5, ցերեկային ժամերին 14-ից 19 աստիճան։ Արցախում արևային եղանակ է սպասվում, գիշերը 7-ից 10, ցերեկը 21-ից 26 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում ապրիլի 16-ին կդիտվի 6-ից 15, մայրամուտը 19-ից 32 րոպեին, ցերեկվա տևողությունը 13 ժամ 17 րոպե։ Մայրաքաղաքում օրը արևային է, գիշերային ժամերին սպասվում է 6-ից 8, ցերեկը 21-ից մինչև 23 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում ապրիլի 16-ին կդիտվի 6-ից 23, մայրամուտը 19-ից 41 րոպեին, ցերեկվա տևողությունը 13 ժամ 18 րոպե։ Այժմ եղանակային անոմալիաների մասին։ Խորվաթիայում կարճ դադարից հետո նորից սառնամանիք է։ Ձնաբուքը մեծ խնդիրներ է առաջացրել երթևեկության համար։ Հայտարարվել է եղանակային վտանգին նախազգուշացնող նարնջագույն աստիճան։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյաններ, խաղաղ և անամպ երկինք։